Արկադին իր խոսքերով սկսեց. Շարժումը Հայկ Նահապետն է սկսել. Ուրեմն, եթե Հայկ Նահապետն է սկսել, ինչի պիտի այստեղ պրծնի. Մեր շարժումը պիտի ոչ թե պրծնի, այլ զարգանա, ֆորմացիան ունենա. Մեր շարժման վերջնակետը պիտի լինի ազատ հանքարդ Միացյալ Հայաստանը. Ընդրանից հետո ինչպես Քրիստափոր Միքայելյանը ասել է, պիտի հարատև կռիվ մղես, որ երկիրը ուժեղ մնա. Լսեք, պաստորեն, Աշխատարությունյան, Չուշի, Բաքվացի, Պահմանբար. Ես իհարկե համաձայն եմ մեր Արգաժան Արկադի Կարապետյանի հետ, չեմ կարող չհամաձայնել, ինչ մեր Սերի հրամանատարն ասել, երբ որ ինձ ասում եմ ոնց արվում կարողացնի հաղթել, ասում եք մենք ունեինք Արկադի նման հրամանատար, որի համար զինվորը պատրաստվել նրանք. Եվ այսօր էլ ասում եմ, տվեք մեզ իր նման հրամանատար, մենք կհաղթենք։ Խնդիրը ինչու՞ն է, խնդիրը մեր այն 88-ի շարժման արդյունության մեջ, շատ ենք եղել արդյուն։ Հիմիկվա պայմանները մեր ինչ հիմա կատարումը Հայաստանում, մեղմ ասած պատերազմը արդյունության ու անարդյունության մեջ, և եթե արդյունությունը կարողանը առաջտանել, մենք հարկե կհաղթենք։ Պետք է ասել, որ ես ունենք համաձայն շարժումը մենք նկարագրում ենք 21 թվից համաձայնել։ Մենք ունենք ցարական ժամանակաշրջաններին հասկացված ռեֆորմներ, որով այն ժամանակ արդեն Ղարաբաղն ուցվել է Եղեզավետպոլի նահանգի կազմի մեջ և ինչի է դավարվել։ Ես երբեմն ցածում եմ, ինչքան էլ հմտորեն ցածում եմ, բայց մարդիկ սկսում են բռնացնել, որ բոլոր դեպքերում կա այն մեջ հակառուսական տրամադրություններ։ Խնդիրը ինչու՞ն է, ես միշտ տեսել եմ, որ ռուսական ցարիզմ, երբ որ ոդկա դրել Պոլտավ, ինքը միակ դիմադրող ուժը, որ կա այն դիմադրի, հայության մեջ է տեսել, որտեղ հայությունը միշտ ուզել է ունենալ անկախ պետականություն, տեսեք հայկական մարզ ենք մենք ուզել, չէ, և դա ռուսը չի մոռացել, դրա համար ինքը ամեն ինչ արել է, որպեսզի հայկական այդ ուժը պայթացնի ներսից, և հասկանալի է, որ դեռ ժամանակվանից է պայքարի եղել։ 1905 թվականներին խորս կատարվեց հայությանը ջարդել, բայց հայությունը կարողացավ կազմակերպել։ Դե իր բախտաբար Շուշիմ եղել ամենասարսափելի մարտական, որ Շուշվա հայության համար դրանք այնքան էլ լավ վիճակով չի վերջացել։ Միշտ շրջանները հաղթական են եղել, բայց Շուշիում մի քիչ իրավիճակը այլ է եղել։ 20 թվականի, տեսեք, առաջի անգամ, որ հայ քաղաքական վերնախավը դավաճանություն կատարելա, դա եղել է 20 թվականի, հստակ են հաստատություն կա, որտեղ հստակորեն գրված, որ փողը ծախվել է, Ղարաբաղը ծախվել է, ոչ թե Ստալինանևի է, Ստալինը պարզապես ապել կնիքը դրել է, այսինքն եղել է հատուկ պայմանավորվածություն, որով Ղարաբաղը հալում է Ադրբեջանի, նույնիսկ գումարը կանշված, ինչքան գումար են դրել մարդիկ, որպեսզի համաձայնեն են, որտեղ ստեղ Երևանում նստած էին մարդիկ, որոնք ցնդաբանական սենց մի հատ երազանք ունեին, Ղարաբաղը տանք Նախիջևանը վերցնենք։ Այն ժամանակ, որ Ղարաբաղը ավելի մեծ հնարավորություն կարմացնեն Հայաստանի կազմում, Նախիջևանը մեծ ներուժ չկա, իսկ Ղարաբաղում մեծ ներուժ կա դա անելու, և էլի այն ժամանակ Շուշին հաղթորեն մատաղացու դառավ 20 թվականի մարտի 20-ի ահա որ բանակատարվել, ես նրա փոքրիկ վերլուծությունը տվել եմ մի փոքրիկ գրքույկով, իսկ բախտաբար շատ քիչ քանակությամբ այնքան լույս տեսել, որտեղ ֆինանսավորում չկար, դա Արսեն Միքայելյանի փաստորեն այն ժամանակվա ապստամբության կազմակերպիչի նյութերի քաղաքական վերլուծությունը եղել իմ կողմից, որտեղ ես բավականաչափ նշել եմ թույլ տրված սխալները։ 88-ին, տեսեք, խոսում ես չեր շրջաներում, էլի Շուշին կարելի ասել մեղմ ասած մի կողմ էր մնացել, Շուշի համար շատ ահավոր վիճակ էր, որտեղ ընդհանեն 2700 հայ էր ապրում Շուշիում, և խաստորեն իրենք գտնում էին, այսպես ասած, գտնում էին քաղաքական պատանդի վիճակում, քաղաքական պատանդի վիճակում ադրբեջանցիների ձեռքին, պատկերացեք, մենակ ես որպես ուսանող մասնակցում էի ցույցերին, վերադառնում էի, ինչ շրջապատում էին թուրքերը ու հարցադրումներ էին անում, ինչ եք ուզում, ինչ եք ուզում,
Դե բացատրում ենք, միացում ենք ուզում, միացման խնդիրը նաև որ ձեզ համար էլ լավ լինելու, դուք գնում եք Երևանից եք ձեր կարաքը առնում, այս առնում, այնա որ գնենք Հայաստանը ձեզ համար ավելի հեշտ կլինի։ Եվ կարծես թե մի քիչ լուրավորություն կար մինչև ադրբեջանական իմիսարների գալը։ Այ ադրբեջանական իմիսարները երբ որ եկան, այդ վիճակն ահավոր ուղղացավ եւ 88 թվականի փաստորեն սեպտեմբերի 18-ին Շուշիի հայերին դուրս հանեցին եւ շուշեցիները հայտնվեցին Ստեփանակերտում եւ այլ։ Բախում եղավ։ Շուշին բախում չի եղել, պարզապես ռուսական զորքի օգնությամբ դուրս հանել։ Խորթային զորքի օգնությամբ բոլորը Բախումները սենց է, ասենք ադրբեջանցի գալիս էին հայկական, ունեն մի քանի փոքրիկ թաղամասեր էր մնացել հայկական։ Գալիս էին միտինգի նման իբրև միտինգ են անում, ռուսները գալիս էին, ասում են, մենք չենք կարող ապահովել ձեր անվտանգությունը, ավելի լավ թողնել ենք գնաք, հետո որ վիճակը լավան այդ։ Ժամանակը քանի որ շատ չի մենակ 2700 բայկա։ Շրջանում մետորի լինելի ուղակ օպերացիա այսպես ասած չարիցի։ Շրջանում փաստորեն Բերթաձորի նկատմամբ իրականացրել Բերթաձորը ուներ ինքնապաշտպանության լուրջ հնարավորություններ, բայց խնդիրը այնտեղ ուրիշ բան էր, որ մեզ խանգարել էր մի հոգեբանություն, որ ոնց մենք սովետական բանակի ռուսական այս բանի մասին ենք խոսում, որ դա երբեմն մեզ խանգարել է, որպեսզի կարողանանք դիմադրել։ Եթե ես խնդրեմ, այնուամենայնիվ ժամանակը այդքան շատ չէ, մենք գանք այսօրվա օրը, հիշում եք հարցս։ Դա եմ ուզում ասել։ Գալիս եք համեցեք։ Այսինքն, երբ որ դուք ասում եք այս բանը, այսօր դա շարունակում է։ Այսօր Երևանում է, մենք մեր գործունեությունը շարունակում ենք, երիտասարդությունը, բնակչությունը, իսկապես բնակչության մեջ կա, այսպես ասենք, քաղաքական անգրագիտություն, մինչ այսօր մարդիկ չեն հասկանում ինչ է կատարվել, ես ինչ այս Ղարաբաղը, ես զարմանում եմ, որ մարդիկ կա Երևանում մասսա, մի մասսա, որ մտածում, որ սա Ղարաբաղցին հայ չի, ինչ է, հայն ու թուրքը չեն կարողանում, հետո 88 թվականին դեր կար այդ հոգեբանությունը, այսօր էլ կա։ Մարդկանց բացատրում ենք, որ դա նույն հայն է, ոչ մի տարբերություն չկա, մենք լավ որ ավելի որակյալ հայեր։ Խնդիրն անում է, երիտասարդությանը մենք բացատրում ենք, որ եղբայր, դու այս պատերազմից չես կարող խուսափել, ձեզ խաբում են, խաղաղության, չգիտեմ ինչ որ հովերով են տանում, որտեղ այս պայքարը ճիշտ ինչ-որ ագրում, սա հայկի եւ բելի պայքարն է, բելին մի անգամ սպանել ենք, բայց բելը մի քանի անգամ է վերադարձել, սա բելի ամենավերջին պատերազմն է, որը մեր դեմ մղվում է, խնդիրը դրված է հայ ազգին բնաջնջելու, բելի կողմից այդ խնդիրը դրված է։ Մեր խնդիրը ինչն է, մեր խնդիրը բելին վերջնական հարկավոր վերացնել, որտեղ մենք ամեն անգամ բելին հաղթել ենք, բայց չենք սպանել, խղճացել ենք, իրականում չենք սպանել բելին, նետը մտել է, հայկի արձակած նետը անգամիան չի սպանել, որտեղ տեսեք ինչ է կատարում, սա հոգևոր ոլորտի նաև կռիվ է, ես ձեզ ասեմ, որ իմանաք, եւ այդ հոգևոր ոլորտի կռիվն է, որ օրինակ Ագաձի Կարապետյանի նման հրամանատարը կարողացել է մեր մեջ այն ժամանակ մտցնի, եւ մենք կարողացել ենք հաղթել այն ժամանակ էլ էր անելանելի։ Հիմա մարդկանց խոսացում ես, ասում ա անօթաչու սարքեր են, ես են ասում, եղբայր, այն ժամանակ էլ ինքնաթիռներն էին գալիս, կարծում ես, թե ինչ է, էլի նույն ռմբակոծությունը կար, էլի նույն ձեռքը կարող էին սպանել, այսինքն մարդկանց մեջ նաև վախի մթնոլորտ աստեղծվել, հիմա մարդկանց վախեցնում են, բա գիտեք պատերազմ կլինի, քիչ առաջ ստեղ գալուց առաջ ես երեք երիտասարդ եմ ուսուցի, շուշմեցի, իրար կողքով ասում են, իրանք չլսեցի, որ ես հատ լսելը։ Մարդ ասում ա, դես կի բան եմ ասում, բայ ենք ամատ ու միատ գրիժի թոքցեմ, որպեսի բանակից ազատեմ։ Ինչ անշանակում երիտասարդ տղան ու զումա ազատվի բանակից։ Սա հայ համար խայտառակություն է։ Մեր ժամանակ ոնց էր, եթե մեր հրամանատարը գալիս էր մեզ պատժելու համար, պոստում տեսել ա մեզ քնած, զենքը ներսում էր, ընդում էինք ոտքերը լացում էինք, ասում էինք, դու մի գնդակ մեր գլխի խփի, բայց զենքը մեզնից մի վերցնում։ Հիմա փորձեք զինվորը զենքը վերցնենք, ա բարի ասի, ինչ լավ որ զենքը վերցրել եք, պատասխանատվություն չի կրում։ Այսինքն այս պատերազմը վերջնական հաղթանակի հասնելու համար ոնց է արել, ֆաշիստների դեմ հաղթանակը Բեռլինում դրոշի ծածանումն է, չէ՞։ Հիմա Բաքվում պետք է դրոշի ծածանվի, այս ամբողջ խնդիրը։ Բարի, եւ հնարավորություն տանք Հադրութից Արթուր Սարգսյանին։